Այն ժամանակ, երբ համաշխարհային հանրության ուշադրությունը Իսրայել Համաս պատերազմի վրա է, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կողմից Շուշա քաղաքում կարևոր ուղերձներ է տվել Հարավային Կովկասի համար։ Ադրբեջանը վերականգնել է իր տարածքային ամբողջականությունն ու իշխանությունը եւ արդեն նայում է ապագային։ Օրվա գլխավոր լուրերը դիտում եք Բաքու TV International-ի եթերում։ Մեր ժողովուրդը ուրախ է եւ հպարտ, որ Ադրբեջանը վերականգնեց իր ինքնիշխանությունը եւ սահմանադրական կառուցվածքը։ 30 տարի անց մեր տարածքներում գոյություն ունեցող գորշ գոտու վերացումը եւ անջատողականության ավարտը միջազգային իրավունքի եւ արդարության տոն է։ Այս տեսակետները տեղ են գտել նախագահ Իլհամ Ալիևի Շուշայում կայացած տնտեսական համագործակցության կազմակերպության նախարարների խորհրդի 27-րդ նիստի մասնակիցներին ուղված ուղերձում։ Ընդգծելով, որ Ադրբեջանը միշտ խաղաղության ջատագովն է եւ տարածաշրջանում խաղաղության նախաձեռնությունների հեղինակը, պետության ղեկավարը հավելել է 3 գումարած համագործակցության ձևաչափ։ Ներկայումս պատմական պայմաններ են ստեղծվել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման, խաղաղության պայմանագրի ստորագրման, հարավ-հակովկասյան տարածաշրջանը խաղաղության եւ համագործակցության վայրի վերածելու համար։ Յուրաքանչյուր կործրած օրը, քանի դեռ խաղաղության համաձայն ագրի ստորագրումը Հայաստանին մոտեցնում է ավելի մեծ կորուստների։ Այս մասին պաշտոնական մամուլում հրապարակված իր հոդվածում նշել է Ադրբեջանի անվտանգության խորհրդի քարտուղար գեներալ գնդապետ Ռամիլ Ուսուբովը։ Նրա խոսքով հայ ժողովուրդը Հայաստանի Հանրապետությունը կրեց պատմության մեջ մտնող եւ մինչ օրս կրած Լեռնային Ղարաբաղի հակամարտությունից ամենամեծ վնասը, արկածախնդիր առաջնորդները դատապարտեցին այն մեծ զրկանքների ու խորը ճգնաժամի, քաղաքական քաոս, տնտեսական եւ սոցիալական անկումը, կառունպացված պետական ապարատը, ջախջախված բանակը եւ ամոթալի պարտությունը, վերջապես քաղաքացիական բախումները, զանգվածային արտագաղթը եւ այլ նման գործոններ, որոնք արտացոլում են հայ ժողովրդի ողբեգությունները, ցույց են տալիս, որ Հայաստանը գտնվում է անդառնալի սնանկության եզրին։ Աշխատեք անկեղծորեն խաղաղության համաձայնագրի հրատապ գրման համար։ Ուսուպովն անդրադարձավ նաև մեկ կարևոր կետի. ամեն կործած օրը, քանի դեռ խաղաղության համաձայնագրի ստորագրումը այս երկրին մոտեցնում է ավելի մեծ կորուստների, Հայաստանը պետք է ավարտի սահմանների սահմանազատման եւ սահմանազատման գործընթացը եւ ստորագրի խաղաղության պայմանագիրը։ Ադրբեջանը լիովին ապահովել է իր տարածքային ամբողջականությունը, մեր սահմանները լիովին վերահսկվել են, իսկ այն ռազմավարական դիրքերը, որոնք հակառակ կողմից վտանգ են ներկայացնում մեր երկրի համար, մեր համապարփակ դիտարկման տակ են։ Ով է Բահադուրը, Բակոմական ու Նովահաբեկիչը, մութ կետեր կապված անջատողականների հետ։ Ովքեր են այն մարդիկ, ովքեր Ղարաբաղում ստեղծեցին անօրինական զինված խմբավորումներ եւ անջատողական փորձեր կատարեցին Ադրբեջանի դեմ։ Ցանկացան մասնատել երկիրը եւ ահաբեկիչներին իրենց շուրջը հավաքեցին այսպես կոչված հանրապետություն ստեղծելու համար։ Իհարկե բոլորին հետաքրքրում է, թե որտեղ են նրանք ծնվել, որ դպրոցներում են սովորել, որ բուհերում են սովորել, նման գործունեություն։ Սկսենք մեր Բահադուրից։ Ներկայիս անունը Բակո Սահակյան։ Ինչու եմ ասում մերը, որովհետև այդ մարդիկ բոլորը ծնվել են Ադրբեջանում, այստեղ են դպրոց հաճախել։ Միայն մեկ հիմնական խնդիր կա. սովորել են արտասահմանյան բուհերում։ Այսինքն օրինակ Դավիթ Բաբայանը ծնվել է 1973 թվականին Ադրբեջանի Խանքենդի քաղաքում։ Սովորել է 8 համար միջնակարգ դպրոցում։ 1997 թվականին ավարտել է Հայաստանի Ամերիկյան համալսարանը։ Ես չգիտեմ, թե ինչ են սովորեցրել նրան այնտեղ, բայց դա հաստատ լավ չէր։ Ուրեմն ոնց կարելի է անունը փոխել եւ այսպես ահաբեկիչ դառնալ, նրան էլ են սովորեցրել։ Այսպիսով Բահադուրը դարձավ Բակո ծածկանունով ահաբեկիչ։ Կամ Արայիկ Հարությունյանը ծնվել է Ադրբեջանի Խանքենդի քաղաքում։ Մյուս ահաբեկիչների նման նա կերավ մեր հացը եւ դարձավ մեր ճշնամին։ Դավիթ Բաբայանն ու Արկադի Ղուկասյանը նույնն են։ Հարց է առաջանում. տեսեք, չկա մեկը, որ ասի, որ աչքիդ վերև ունք ունես, ինչու հանգիստ չես նստում։ Ինչ ես դու ուզում, Ադրբեջանը մասնատել, անջատողականությունով զբաղվել ու իբր ձեր համար պետություն ստեղծել։ Այհայ, Արայիկը շրջվում է եւ նայում տեսարանին։ Ինչ է կատարվում։ Հայ,
Ես ասեցի, հայ, դու մտածեցիր, որ ես քեզ եմ կանչում։ Չէ, չէ, պետանվտանգության ծառայությունն ասել է, որ դա ոչ մեկի գործը չպետք է լինի։ Մենք ինքներս իրենց հետ գործ ունենք։ Մենք օրինապաշտ մարդիկ ենք, ասացինք, սա քո նման պարակտող մարդկանց վերջն է։ Կարծես մեզ համար տխուր ավանդույթ է դարձել մեր դժբախտությունների համար բոլորին մեղադրելը։ Աշխարհակաղակական բարդ իրավիճակներում տարբեր երկրների մեղսակցությունը նշելը, բայց դժբախտաբար հակառակ բոլոր օբյեկտիվ պնդումների եւ անհրաժեշտության մենք ուշքի չենք գալիս, երբ քննում եւ պարզցույց ենք տալիս մեզ պատկանող աղետների պատճառները, մեր թերությունները, սխալներն ու մեղքերը։ Այս մասին հայկական լրատվամիջոցներին տված հարցազրույցում ասել է Իջմիածնի դիվանագետ արքեպիսկոպոս Արչակ Խաչատրյանը։ Ցավոք սրտի, մենք չենք կարող ձևավորել մեկ հասարակություն, ինքնության շուրջ համախմբված մարդիկ։ Այսօր էլ այդ ցավալի և տխրահարճակ գործելավոճը շարունակվում է։ Մի կողմից մենք մեղադրում ենք Ռուսաստանին, մյուս կողմից միջազգային հանրությանը, առանց որևէ հիմքի, բայց փաստորեն մեղքի մեծ ու հիմնական մասը պատկանում է մեզ։ Ոչ ոք մեր ձեռքը չի բռնել, որ հզոր երկիր չկառուցենք, մեզ ոչ ոք չի արգելել, ուստի ես խորապես համոզված եմ, որ մենք ինքներս պետք է այս ողբերգությունների պատճառը մեր ներսում փնտրենք, ասաց նա։ Այսօրվա վերջ, շարունակեք դիտել Բաքու TV International-ը։